Շոշիա, Շոշիա, դարդանել ինչ ունեն, այս օրեք սկազատեն կգնամ։ Կեսպեսներին որ բաց թողնեին, ես վաղուց տանը կլինեի։ Ինձ բանտում պայլ չի կարելի, Շոշիա, այ կտեսնես, այս օրեք կկաչեն, Մաշիաշվիլիս մեզ չամի է։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան հայկական դրամատիկական թատրոնի դերասաններն են՝ վրաց դրամատուրգ Նոդար Դումբաձեի մեղադրական եզրակացություն պիեսի բեմադրմամբ։ Պիեսի բոլոր գործողանցինք հայտնվել են նույն բանտախցում, անմեղ մեղավորներ, նրանց մտորումներն ու կյանքի մասին դատողություններն են ընկած պիեսի հիմքում։ Դավիթ Բարսեղյանը մարմնավորում է Գողի կերպարը, Գողի, ով ոչ թե աղքատի հացն է գողանում, այլ վերջիններից հարստահարողների։ Ես խաղում եմ Գողի դերը, Գող ենք խաղում, շատ հետաքրքիր, շատ բավականին բարդ ես կասեի գործ է, իմ դերը բավականին ծանր է, որտեղ մի քիչ հին գողական ինչ-որ բան դեր է, բայց մենք կարծում եմ, որ որոշապով գլուխ հանել ենք այս ներկայացումից, հետաքրքիր ներկայացումը եւ կարծում եմ հանդիսատեսը կհավանի այս ներկայացումը եւս։ Կալանավորների մասին է այս ներկայացումը, մենք բոլորս կալանավորներ ենք։ Ես կատարում եմ Գամցոլի ձեի դերը, որը բռնաբարության համար է բռնված։ Ներկայացումը մշտապես բեմադրվել է վրացերենով, մեղադրական եզրակացություն պիեսա ադամյանցիների կատարմամբ եւ հայերենով դիտելու հնարավորություն առաջինը մայրաքաղաքի հանդիսատեսն է ունեցել։ Մեկ օր անց վանաձորցի հանդիսատեսն էլ հյուրընկալեց Բարեկամ թատրոնի հարազատ դարձած թատերախմբին։ Ինչպես դերասաններն են նշում, վանաձորցի հանդիսատեսի կողմից իրենք մշտապես ջերմ ընդունելության են արժանանում։ Շատ անգամ ենք խաղացել, շատ անգամ ենք եղել Վանաձորում։ Մոտ 4-5 ներկայացման մեջ ես անձամբ խաղացել եմ Վանաձորում, էլ շատ Վանաձոր քաղաքը մեզ համար շատ հոգեարազատ քաղաք է, մենք հաճախ ենք այստեղ հյուրախաղերի, շատ ենք սիրում այս թատրոնը, այս հանդիսատեսին եւ միշտ հաճույքով են գալիս Վանաձոր։ Ես կարելի ասել Հայաստանում ամենաշատը Վանաձորում ենք խաղացել, անձամբ ես հաստատ ամենաշատը Վանաձորում եմ խաղացել։ Միշտ հաճույքով են գալիս, որովհետեւ թե հանդիսատեսն է այստեղ շատ ջերմ ուտում մեզ, թե տներունությունը, թե դերասանները, շատ բարի և շատ ջերմ թատրոն է այս թատրոնը մեզ համար։ Լեփլեցուն դահլիճն ու չդադարող ծափողջույնները փաստեցին։ Դերասաններին հաջողվեց հանդիսատեսին հասու դարձնել պիեսի ասելիքն ու ներկայանալ համոզիչ դերասանական խաղով։ Քոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։